Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը այսօր հայտնել է, որ 35 վագոն մարդասիրական օգնություն է ուղարկվել Լեռնային Ղարաբաղ։ Նախարարությունից պետական 10 գործակալությանը ասել են, որ 35 վագոններից 9-ը արդեն բեռնաթափվել են։ Բեռնաթափված 250 տոննա ընդհանուր բեռների թվում 1 տասնյակ դիզելային գեներատորներ են, հրշեջ և մարդատար մեքենաներ, կենցաղային իրեր։ 35 վագոնը Ղարաբաղ ուղարկված բեռների ամենամեծ խմբականակն է, հայտնել է Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Ամբողջ աշխարհում կորոնավիրուսի հաստատված դեպքերը անցել են 75 միլիոն 700 հազարի շեմը, հիվանդությունից մահացել է 1 միլիոն 690 հազար մարդ։ Դեկտեմբերի 21-ի ամփոփիչ այս տվյալները հրապարակեց առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Ըստ ամենաշատ տուժած աշխարհամասերի, Ամերիկայի մարզանագրվել է ավելի քան 32 միլիոն 740 հազար դեպք, Եվրոպայում 23 միլիոն 800 հազարից ավելին, Հարավարևելյան Ասիայում 11 միլիոն 646 հազար դեպք։ Johns Hopkins-ի համալսարանի տվյալներով COVID-19-ի թե տարածման, թե մահացության վիճակագրությամբ առաջին տեղում Միացյալ Նահանգներն է, որտեղ կորոնավիրուսով ավելի քան 18 միլիոն մարդ է վարակվել, մահացածների թիվը անցել է 319 հազարը։ Վերջին օրերին ամենաանհանգստացնող միտումը COVID-19-ի մուտացիան է։ Փոփոխված վիրուսի դեպքեր են հաստատվել Բրիտանիայում։ Շատ երկրներ ընդհատել են ավիաչվերթները Բրիտանիայի հետ։ Միացյալ Նահանգների նորընտիր նախագահ Ջո Բայդենը սեփական օրինակով ցույց է տվել, որ կորոնավիրուսից պաշտպանվելու համար անհրաժեշտ է պատվաստանյութ սրսկվել։ 78-ամյա Բայդենին սրսկել են ուղիղ եթերում, որը հեռարձակվել է ամերիկյան հեռուստաընկերություններով։ Նա Pfizer ընկերության պատվաստանյութ է ընդունել, իսկ իր խոսքում ասել է, որ շուտով կլինի նաև Moderna-ի պատվաստանյութը։ Դիմելով երկրի քաղաքացիներին, Բայդենը կրկին հորդորել է զգուշություն ցուցաբերել։ Կարևոր է նշել, որ սա միայն սկիզբն է, շուտով կլինի նաև Moderna-ի պատվաստանյութը։ Իսկ առայժմ ես հուսով եմ, մարդիկ կլսեն մասնագետներին, սկսած դոկտոր Ֆաուչից, անհրաժեշտ է դիմակներ կրել սուրբ ծննդյան և ամանորյա տոնակատարություններին, սոցիալական հեռավորություն պահպանել և առանց անհրաժեշտության ճամփորդություններ չկատարել։ I hope people listen to all the experts and the Dr. Fauci's on talking about the need to wear masks during this Christmas and New Year's holidays, wear masks, socially distance. And if you don't have to travel, don't travel. Don't travel. It's really important because we're still in the thick of this. Մի ճամփորդեք, դա իսկապես կարևոր է, որովհետև ճգնաժամը դեռևս չի ավարտվել, ասել է Ջո Բայդենը քաղաքացիներին ուղղած իր խոսքում։ Նշեմ, որ Moderna-ի պատվաստանյութը հաստատելու մասին օրերս հայտարարել էր նաև գործող նախագահ Դոնալդ Թրամփը։ Դեղագործական Moderna ընկերության հիմնադիրներից է նաև ամերիկահայ բարերար Նուբար Աֆեյանը։ Ֆուտբոլի աստղ Ռոնալդուին շնորվել է ոսկե հետք 2020 մրցանակը ֆուտբոլի զարգացման մեծ ավանդի համար։ Լեգենդար ֆուտբոլիստի ոտնահետքը դրոշվել է Մոնակոյում գտնվող Չեմպիոնների ճեմուղու վրա։ 2003 թվականից սկսած ոսկե հետք մրցանակը շնորվում է 28 նանց հայտնի ֆուտբոլիստների, իսկ հաղթողը որոշվում է աշխարհով մեկ ֆուտբոլասերների քվեարկության միջոցով։ 35-ամյա Ռոնալդուն հիմա խաղում է Թուրինի Յուվենտուս ակումբում։ Ռիո դե Ժանեյրոյի քաղաքապետ Մարսելո Կրիվելլան այսօր ձերբակալվել է կոռուպցիոն կասկածանքով։ Նրա լիազորությունների ավարտին 9 օր էր մնացել։ Անցած նոյեմբերի ընտրություններում նա պարտվել էր և հունվարի 1-ից պետք է թողներ քաղաքապետի պաշտոնը։ Սակայն այսօր առավոտյան ոստիկանությունը նրա տունը ժամանել ձերբակալելու օրդերով։ Նա կասկածվում է քաղաքային բյուջեից կոռուպցիոն սխեմաներով գումարներ յուրացնելու մեջ։ Նա ասել է, թե ենթարկվում է քաղաքական հետապնդումների, լրագրողների հեզրություն պնդելով, թե ինքը պայքարել է անարդարությունների դեմ։ Քաղաքապետի ձերբակալությունը հաջորդեց կոռուպցիոն մի շարք գործերի քննությանը, որոնց արդյունքում Ռիո դե Ժանեյրոյի նահանգային 5 նախկին պաշտոնյաներ կալանավորվել են։ Ենթադրվում է, որ Մարսելո Կրիվելլան ձերբակալվել է փողերի լվացման սխեմաների մասին տված ցուցմունքների հիման վրա։ Այսօր ձերբակալվել են նաև ուրիշ կասկածյալներ, հաղորդել է ոստիկանությունը։